Jak widać, mi raz zarakam, że w overtime po angielu mi raz zarakam. Որտեւ ուղղակի խելագարությունը ամենո։ Այսօր ուղղակի որպես քաղաքացի գերառում եմ արել։ Այս իշխանությունը այնքան է վախենում ամեն մի քաղաքացի, որ մերը ոստիկանությանը լցրել են այստեղ։ Բերել են, լցրել են, որտեւ հասկանում են, որ հոգեկան խանգարված մարդու նկատմամբ ժողովրդի վերաբերմունքը ինչպիսին է։ Այսօր նոր մի փուլի հասցրեց ժողովրդին։ Նոր մի արդեն հանրության խելագարության հասցրեց, որ կարող է մարդը ազգային ժողովի ամբիոնից այդքան սուտ իրար հետևից խոսի։ Եվ հիմա այլևս սուտ խոսելու է մեկտեղ այն թրջված գարի վիճակից, որ նոյեմբերի 10-ին էր, 11-ին էր, հիմա սկսել է արդեն մեղքը բոլորի վրա բարդել, այսօր արդեն ինքը ընդհանրապես մեղավոր չի։ Հայաստանի Հանրապետությունում բոլորին մեղավոր է հռչակում։ Վաղը չզարմանաք, որ զոհվածներին մեղավոր հռչակի։ Միայն իր դավաճանությունը, իր կառավարման արդյունքում պատերազմի պարտությունը իր վրայից հեռու տանը։ Եվ այսօր նաև գործունեցանք այդ ուսապարկերի նոր մի հոգեկան ստրկության դրսևորման հետ, երբ որ ծափերով ու հոտնկայք կարող են դավաճանական ելույթը ընդունել, ողջունել։ Մարդը, երբ որ դեռ շիրիմները չորացած չեն ծաղիկները շիրիմների վրա, դեռ բազմաթիվ շիրիմներում մեր զոհված տղաների աճյունները չեն ամփոփվել, խոսում է արդեն լուսավոր ապագաների մասին։ Մարդը, որը կործանման է տարել մի ամբողջ երկիր, մի ամբողջ պետություն, պետական համակարգ, բանակ, ամեն ինչ, այսօր հերթական խաբեության նոր փուլն է սկսում, խոսելով լուսավոր ինչ-որ ապագաների մասին։ Նա մնալու է արդեն իր պարտված անցյալում և ժողովուրդը այդպես էլ նրան տրորելու է այդ անցյալի մեջ։ Ալեն Սիմոնյանը կարծես թե այսօրվա պատասխանից կարելի է ենթադրել, որ նախկիններն են նաև մեղավոր այս պարտության համար, իր պատասխանը այդպես էր ընկալվում համենայն դեպքում, ի՞նչ կարծիք ունեք այս հարցի։ Նախկինները մեղավոր են, նախկինները շատ մեղավոր են։ Մեղավոր են մի քանի պատճառով, որ նախկիններից որևէ մեկը մինչև հիմա չխոսեց, թե հայկական ժամանակին ոնց են ֆինանսավորել, մեղավոր են շատ-շատ բաների հետ, թե ինչպես են նրան օգտագործել, ինչպես են նրան օգտագործել, եթե մեղավորությունը դրա մասին կարանք խոսենք, բայց լավ գժվծրի, գժվծրեց մարդը, այս մարդը ուղղակի հիվանդագին սուտասան է։ Այսօր ելույթում մի դրվագի մասին շատ խոսեց, ինչ-որ մեղքը բարդելով գեներալի որդի, հրամանատար սա, նա, կոնկրետ փաստերը լրատվամիջոցներն էլ պետք է շատ ավելի ուշադիր լինեն։ Այսօր ազգային ժողովում Նիկոլոս Սուտեր խոսում Լելեթեփեի մասին, Սուտեր խոսում, ձերքերը լվանում էր, ես գիտեք մոդերատորություն էի անում։ Դու հասարակական կազմակերպությանով վճարովի աշխատող չես, որ մոդերատորություն անես։ Հոկտեմբերի 6-ին է գրել, իր էջում է գրել, Արայիկ Հարությունյան հետ կարևոր որոշում առանք բանակի հրամանատարության հետ։ Այսօր արդեն ձեռքերը լվացած խղճուկ վիճակում կանգնած ուրիշի վրա է մեղքը բարդում։ Ինքն է գրել, իր կինն է այդ օրը եղել Արցախի նախագահականում, ինքն ու կինն են առանձին սենյակից դուրս եկել, Արայիկ Հարությունյան ու Արարատ Միրզոյանը գլուխները կաց սպասում են, թե ինչ են խոսելու ամուսիններով, դուրս գան։ Այդ օրն է ինքը հարցազրույց տվել խոսելով օպերացիայի մասին RBK հեռուստաընկերությանը։ Այդ բոլոր փաստերը աչքը մի օր կկողվի շատ ավելի այլ փաստերի հետ, շատ ավելի ստերի դեմ առնելու համար։ Բայց այդ ստերը ասում են բան Մանուկյան, երբ բացի չի լինի, մի օր կխափեն, երկրորդ օրը, երրորդ օրը, այլևս վերջ է լինելու։ Երրորդ օրը վերջ է լինելու։ Ասում եք մարդիկ պետք է իրեն հեռացնեն ժողովուրդը, բայց մարդիկ նույնիսկ չեն գալիս ակցիաների։ Ամեն մեկի գործն է, ամեն մեկի գործն է, այստեղ կանգնած ամեն մի քաղաքացի, որ այստեղ հավաքված են, ամեն մեկը իր պարտն է համարել, ամեն մեկի գործն է։ Հիմա էլ ուզում ենք քայլել ազգային ժողովի պատգամավորներին, Հովիկ Աղազարյանին հարց տամ, ասեմ այսօր դու ազգային ժողովն, որ խոսում ես ազգ բանակի մասին, ցանկերումդ այսքան որևէ տարողություն կա, կողքդ նստած պատգամավորների մեծագույն մասը ազգ բանակ կոնցեպտի դեմ 2 տարի պայքարը մղել, անվտանգության խորհրդի քարտուղարը ծաղրել ազգ բանակ կոնցեպտը, այսօր նստած հարց ու տալիս, ասում ես ողջունում եմ ձեր արածը, որ ազգ բանակ կոնցեպտ է,
այն ամբիոնի մոտ կանգնած վարչապետի աթոռը զբաղեցնողն է, քանի որ ստրիկայության մեջ է, հիմա չի համարձակվածի, գիտեք, մենք այն ընդդիմությունը եղած ժամանակ ապականել ենք ազբանակ կոնցեպտը, ամեն օր ազբանակ կոնցեպտի դեմ խոսել ենք, օտար երկրների կառույցների նաև հովանավորությամբ ու ֆինանսավորմամբ, այսօր հույն կողզերը ազբանակ, ուզում ենք հանդիպել ասել հովի, ազբանակ կոնցեպտից, որ խոսում ես, հետևը Ծոս Ավետիսյանը նստած, գոնե դրան հարցուր, ինչի էր պայքարում են ժամանակ ազբանակ կոնցեպտի դեմ։ Կներեք, ձայնը սուղակի Եղանյանը, ինձ ձեզ Մանուկյան, պարոն Մանուկյան, ի՞նչ էր ձեր իմ քայլի պատգամավորներին ոգևորել առաջին Չեմ կարող ասել, այսինքն այսպես ասեմ, որևէ նորմալ մարդ չի կարող բացատրել, թե ինչն էր ոգևորել։ Ստերկությունը Բանման, երբ որ հայրենիքի փրկության շարժումը Բաղրամյան պողոտայում էր, Նիկոլ Փաշինյանը խոսում էր իրադրությունը լիսկա թափելուց, արտահերտ ընտրությունների մասին, բայց դուք բացեցիք Բաղրամյան պողոտան եւ արդյոք համաձայն չեք, որ նաեւ ընդդիմությունը գնաց դիչումների, դրա համար Նիկոլ Փաշինյանը այսօր չգնաց դիչումների, նայեք մի կարևոր արձանագրում անեմ, չկա արտահերտ խորհրդարանական ընտրություններ, ուզում եմ ֆիքսել, բայց այսօր եթե իշխանությունը խոսում է արտահերտ խորհրդարանական ընտրությունների մասին, դա իշխանության այսպես ասեմ բարի կամքի դրսևորումը չէ, դա հայրենիքի փրկության շարժման անդադար պայքարի արդյունքն է, որ նրա իբրև փրկողակներից մեկը դարձավ արտահերտ խորհրդարանական ընտրությունների այս թեզը, որը դրել է շրջանառության մեջ, որը թեզը, որը դրել է շրջանառության մեջ, չլիներ փողոցային պայքարը, չլիներ ամբողջ երկրով քաղաքական պայքարը այս իշխանության հեռացման համար, Նիկոլ Փաշինյանը կնստեր որևէ արտահերտ ընտրությունների մասին չէր էլ մտածի։ Բայց դրա համար չէիք պայքարում, պարոն Մանուկյան, ինչու դադարեցիք։ Ու հիմա կա հայրենիքի փրկության շարժում։ Այսինքն եթե այստեղ կանգնած է 5 քաղաքացի, ուրեմն հայրենիքի փրկության շարժումը կա, պայքարն էլ չի դադարել։ Շատ լավ, բայց դրա համար ինքը հրաժարական կարծում եմ չի տա, չէ՞, Նիկոլ Փաշինյան։ Կապրեն կտեսնենք։ Պարոն Մանուկյան, նաև ասում են, որ հայրենիքի փրկության շարժումը դադարեցրեց, նու քաղաքացիներն են պնդում, որովհետև այլևս իրենք էլ հույս չեն տեսնում, եւ հայրենիքի փրկության շարժումը իր հերթին պնդում է, որ ընդունվի։ Ես ուզում եմ Նանե Հայրապետյան լրագրողի հետ խոսել, եւ չեմ ուզում Նիկոլ Փաշինյանական ձևակերպում քաղաքացի ժողովուրդ ընդհանրական ձևակերպումներով հարցեր տա, որովհետև այս հողատունա, որ իր կապիտուլացիայից հետո իշխանությանը փարված մնալը արդարացնում ժողովուրդ ընդհանրական մի ձևակերպումը, ժողովուրդ այստեղ կանգնած քաղաքացիներն են, հատիկ ամեն մեկը առանձին, որն ունի նպատակ, որն ունի գիտելիք, որն ունի այնքան հայրենասիրություն, իրավիճակի սթափ գնահատում, որ հասկանում է, որ սրանք օր առաջ պետք է հեռան։ Մարզային այցը հայտարարեց մարզային այցերի մասին, բայց Սևանի այցից հետո որը սակավամարտել։ Ոչ, համաձայն չեմ, Հրազդանում էլ է եղել հանդիպում, այլ վայրերում էլ են եղել հանդիպումներ, գիտեք, այդ մարզային հանդիպումները նաև գործողություններ են, դա այսպես ասեմ լրատվամիջոցների համար լրահոս չեն, որ պարբերաբար անպայման դա պետք է լուսաբանվի, մեծ խմբեր լրագրողական գնան, դա ամենօրյա աշխատանք է, ամենօրյա մարզային հանդիպումը չի նշանակում, որ քանաքերում իմ բնակած թաղամասում ես իմ նույն տարածքում ապրող քաղաքացիների հետ ամեն օր չպետք է խոսեմ եւ ամեն օր խոսում եմ, ամեն մեկը, ով գիտակցում է իրավիճակը, իր ամենօրյա աշխատանքով է այդ ընդհանրական ձևակերպը մարզային հանդիպումներ։ Այո։ Իսկ այսօր այլ բան կտեսնենք, ինչքան կոչ է կարելի ձեզ միանալ։ Չեմ մանում, քաղաքացիներ ամեն մեկը ազատ է։ Հիմա մենք ցանկանում ենք ուղղակի ազգային ժողովի պատգամավորներին հանդիպել։ Գուցե դուք ասեք, թե նախկիններից ով է ֆինանսավորել հայկական ժամանակը, ինչ նպատակներով եւ ինչ Լրագրողական շրջանակներում շատ են շրջանառվում անուններ, մինչև փաշ չունենամ, ես երբեք չեմ հրապարակի, որ Փաշինյանից հարյուրավոր մետրեր հեռու են։ Պարոն Մանուկյան, նաև ասացիք, որ արտահերտ ընտրություններ չկան, շարունակում եք կասկածել, որ կլինեն հունիսի 20-ին, թե։ Խոսում եմ ես փաստերով, խոսում եմ հստակ իրողություններով, Նիկոլ Փաշինյանի Facebook-ի էջը այս 3 տարվա ընթացքում այնքան է ապականվել, ամեն անգամ մի գրառում արել է, կես ժամ հետո խմբագրել է, այդպես այնքան գրառումներ է խմբագրել, մինչև չլինի փաստը վարչապետի հրաժարական, մինչև չնշանակվի օր,
մինչև Բաղրամյան 26-ում էլ չհայտարարեն այդ ընտրության մասին, որևէ մեկը չի կարող վստահություն ունենալ, որ լինելու են արտահերտ ընտրություններ։ Հիշեք, որ մի քանի ամիս առաջ մի անգամ արդեն արտահերտ ընտրությունների մասին խոսվեց, հետո համարեցին, որ հանրության մեծ մասը արտահերտ ընտրություններ չի ցանկանում։ Մի քիչ ավելի ուժեղ պայքար եղավ հայրենիքի փրկության շարժման կողմից, մի անգամից էլի հիշեցին փրկողակ արտահերտ ընտրությունները։ Իմիջարես մի կարևոր բան արտահերտ ընտրությունների այսօր նկատեցի, ենթագիտակցորեն ինքն իրեն ծախեց, որ իրեն գիտակցում են, որ լինի է արտահերտ ընտրություններ, նրանք այդ ընտրություններում չեն ունենալու կարևոր մի մասնակցություն, որտեվ Հաշինյանն ասում է, դե եթե մենք իշխանության մասին մտածենք, արտահերտ ընտրությունների չեն գնա, այսինքն ինքն իրեն է ծախում, որ իշխանություն չեն կարողանալու արտահերտ ընտրություններով պահել, նրանք մնալու են պատմության աղբանոց։